Տիրոջ Դադաստանի ժամանակ ասում է բանկ լրին գործ խոսին։ Ես ինչ խոսեմ, դուք գիտեք բոլորդ։ Եվ ամենակարևորը ինչքան եկեղեցիներ լինի քաղաքում, ինչքան աղոտքի տներ լինի, այնքան Աստված կողորմյա մեզ բոլորիս։ Ամենափրկիչը իհարկե այն, ինչ որ գյումրեցիները ցանկանում են, թե անի մայստաջարի կրկնօրինակ եւ այլն, իհարկե դա այդպես չի։ Անի մայստաջարից եւ չափերով, եւ գույնային լուծումներով, եւ ճարտարապետական հորինվածքով տարբեր են։ Ինձ համար շատ մեծ բավականություն, որ ինքը ծնվել է, վերածնվել է նորից նույն չափերով, նույն ձևով։ Երկրաշարժից հետո յուրաքանչյուր գյումրեցի եւ յուրաքանչյուր հայ մարդ մտածում էր այսպես. եթե կառուցվի ամենափրկիչը, ուրեմն Գյումրին կառուցված կհամարեն։ Արքայություն եւ զորություն եւ փառք ավիդյանս արդեն, օրդություն եւ փառք, հոր եւ որդվո եւ օգուի սրբո, այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից ամեն։ Հաչերի օծումը մեզ համար, գյումրեցիներս համար մեծ խորհուրդ ունի, հենց այդ առումով, որ մեր մեջ նորից արթնանում է հույսը, նորից արթնանում է ապրելու եւ ոչ միայն ցանկությունը, այլ պահանջը։ Ամենափրկիչի վերակառուցումը Գյումրու փրկարարությունն է։ Փրկության լույսի ուժ։ Մենք փրկվել ենք Արացակ Խաչերի եկեղեցում, սակայն ևս փրկությունը ժողովրդին հավատք եւ հույս է տալիս։ Մեծ պարզանք է, դա մեր հավատքն է, դա մեր ճարտարապետական ոճն է, դա մեր Հայաստանի կերպն է։